Հունվարի 20-ին ռուսական լրատվամիջոցները տարածեցին տեղեկատվություն, թե Հայաստանից հիմնականում կենդանական ծագման մի շարք գյուղատնտեսական ապրանքների վրա Ռուսաստան ներմուծման արգել կա։ Պատճառը դա բաղն է։ Մեկ օր անց գյուղատնտեսության նախարարությունը տարածեց հաղորդագրություն, թե ընդամենը մեկ դեպքի մասին է խոսքը, բայց մխիթարանքն ուշացած էր այնքանով, որ քաղաքացին հերթական անգամ իրեն խապված զգաց, որ գերատեսչությունը փորձել է կոչել կարևոր տեղեկատվությունը։ Սա հայտարարություն է, ինչ որ տեղի ունեցավ։ Ուղղակի բարիսբում իմաստով հայտարարություն Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետությունում առկա հիվանդության մասին ինֆորմացիան ստանում է Ռուսաստանից։ Սանից ավել, կարող եմ ասել մի բան, որ այս մարդիկ էլ պիտի ոչ մի բան չասեն, ու պիտի հասկանան, որ իրենց ասած անգամ բարևն այլևս արժանահավատ չի։ Մենք ունեցել ենք մեկ դեպք, կես դեպք, թե 13 դեպք, ավելի ճիշտ կլինի Ռուսաստանից ճշտենք։ Դաբաղի լուրի մասին տեղեկությունից 2 օր անց ՍՆԴ անվտանգության ծառայությունը լրատվամիջոցների հետ հանդիպման ժամանակ տեղեկացրեց, որ նոր շտամպի դաբաղը Հայաստան է ներթափանցել Թուրքիայից։ Անասուններին նախապես պատվաստած վակցինան ավելի թույլ է, քան հիվանդության նոր տեսակը։ Դաբաղ հիվանդության այդ վիրուսի տիպը նոր տիպ է, համենայնդեպս Հայաստանի Հանրապետության համար էպիզոդիկ տիպ, որը ժամանակին տարածաշրջանում չի շրջանառվել։ Հովանես Մկրտչյանի խոսքով դաբաղի դեռևս միակ դեպքը եղել է Արմավիրի Արազապ գյուղում։ Դեկտեմբերի 23-ին Արմավիրի մարզի Արազապ համայնքում նկատվեց դեպք կլինիկական նշաններով նման դաբաղ հիվանդությանը, իրականացվեց նմուշարման աշխատանքներ, ոչնչացվեց հիվանդ կենդանին, իրականացվեցին ոչնչացման թաղման աշխատանքներ եւ ախտանության եւ նմուշը ուղարկվեց լաբորատոր փորձակնության։ Իրազեկ եւ պաշտպանված պարող հասարակական կազմակերպության ղեկավար Բաբկեն Պիպոյանն այս տեղեկատվությունը արժանահավատ չի համարում, որովհետեւ ընդամենը մեկ դեպքի պատճառով Ռուսաստանը արգելք չէր հանդիսանա։ Ընդամենը մեկ դեպք ունենան գրանցված է միշտ խնդրեմ, ենք խնդրեմ ամբողջ քաղաքանակ դամիզ, եթե չի, հա կայուն չի այս մեր վակցինան, ինքը արդեն շատ կենդանիներ մոտ, ենք խափում ասում մի հատ։ Իսկ եթե մեկ դեպք դա նշանակում է ոչ թե տիպն ապոխվել, ընդամենը ստացած չի ունես կենդանի։ Իրականության պատկերը թաքցնելու սովորությունը հայ պաշտոնյաների մոտ առաջանում է աշխատանքը կորցնելու վախից, սակայն ջայլամային քաղաքականությունը խնդրի լուծում չէ։ Վախերում են իրենց ղեկավարությունից, իրենց աշխատանքը բացասական գնահատական ստանալուց, դա էլ կա, դա չինովնիկների հիվանդությունն է։ Ամեն դեպս շատ լավ գիտեն ինչ է կատարվում, ուղղակի իրենց զրնտու չէ։ Ագրարագյուղացիական միավորման նախագահը խնդրի արմատները մատնանշում է չկարգավորված գյուղատնտեսական օրենսդրության մեջ, եթե լիներ գյուղատնտեսական օրենք, դաշտը քիչ թե շատ հնարավոր կլիներ վերահսկել եւ հասկանալ առաջացող խնդիրների պատճառն ու հետևանքը։ Այս պարագայում գյուղացիները սոցիալական նպաստից օգտվելու համար ստիպված են թաքցնել ունեցած անասնագլխականակը, որի պատճառով էլ անասունների մի մասը պատվաստում են հիվանդության դեմ, մի մասը ոչ։ Գյուղապետերը պետք չէ որ հաշվետու լինեն իշխանություններին, այլ պետք է ուրեմն հենց արտադրողը հաշվետու լինի եւ այդ օրենսդրական դաշտը այսօր բացը բերելա դրան, որ մենք իրական պատկերը գյուղում չենք տեսնում։ Եթե գլխականակը չի համապատասխանում այն պատվաստանյութի, որը ներկրվել է Հայաստան, արդյոք մենք խնդիր կունենանք այստեղ, իհարկե կունենանք։ Այսինքն ներկրվել է ավելի քիչ, որտեղ վիճակագրական տվյալները թաքցրել են գյուղերում, եւ արդյունքում կունենանք ուրեմն մի այն քանակություն, որը որ ուղղակի այդ պատասխանյութը չի երիկ։ Դաբաղնային հիվանդությունն է, որի տարածումը կարող է բերել տնտեսական մեծ վնասներ։ Առանց այն էլ դժվար ժամանակներ ապրող այս ոլորտը լուրջ վնասներ կարող է կրել կարգավորվող պատկան մարմինների ամփոփության պատճառով։ Վնասնաբուժությունը դա լուրջագույն ուղղություններից մեկն է գյուղատնտեսության եւ մատերի առանցով նայել դրան, կարծում եմ ուղղակի անբարոյական է։ Մենք շատ խիստ պետք է լինենք, որտեղ այդ հիվանդությունները, որոնք որ հայտնվում են, անհետանում են, հսկական վնասներ են տալու տնտեսյան։ Իրականությունն ամեն գնով կոչելու այս գործելավոճը երբեմն կոնկրետ միտում է ունենում։ ՍՆԴ անվտանգության նախկին աշխատակիցը վեր է հանում մի քանի խոշոր արտահանողի գրպանի պարունակությունը փրկելու մեխանիզմը։ Գիտեմ, թե ինչու է պահել բաֆում թաքուն նման դեպքերում, որովհետև դաբաղի պատճառով կարա արտահանումը պրոբլեմ ունի։ Նման կարգի մոտեցում ցույց տալ մի քանի տնտեսվարողի արտահանման շահերը պաշտպանելու համար իրականում շատ ավելի հանցավոր է։ Տեղծված իրավիճակը Բաբկեն Պիպոյանի խոսքով հուշում է անարդար խաղի կանոնների մասին, որը հետագայում կունենա իր ազդեցությունը Հայաստանից մթերքի արտահանումների վրա։ Իրականում մենք խաղացել ենք ոչ մաքուր խաղի կանոններով, ոչ շիտակ ու անկեղծ,
բռնվել ենք, հիմա ուզենք թե չուզենք պետք է սկսենք լղոզել։ Մենք մեր ոչ պրոֆեսիոնալ, մեր սիրողական աշխատանքի շնորհիվ պետությանը դնում ենք դժվար իրավիճակում։ Մեր ապրանքի նկատմամբ բերում ենք ավելորդ ուշադրություն, լարվածություն։ Նման դեպքերի համար Հրաչ Բերբերյանը լուծում է առաջարկում ստեղծել պահուստային ֆոնդ եւ այս ֆոնդի հաշվից կազմակերպել հիվանդության հավանական բռնկման կանխարգելումը։ Դա ինչ որ ռեզերվային ֆոնդ պետք է լինի, դա ինչ որ, այսինքն հրատապ արագ արձականքելու, ուրեմն ծրագրեր պետք է լինեն ռեզերվային ֆոնդու, որը որ այստեղ կառավարության նիստի եւ ավերածման այդ գումարը պետք է մշտական լինի եւ վարչապետի հազարիցս այդ գումարը մեկ օրին պետք է ծախսվի։ Իսկ մինչ այդ ծննդամթերքի անվտանգության պետական ծառայության անասնաբուժության տեսչության պետ Հովանես Մկրտչյանը ավանդույթի համաձայն հիշեցնում է, որ արգելքը ընդամենը ժամանակավոր է։ Բարկաս գալ, որ մենք ինչի պետք է Ռուսաստանի Դաշնությունից տեղյակ լինենք։ Ես էլ հարց եմ տալի, բա Ռուսաստանի Դաշնությունը որտեղից տեղյակ եղավ։ Տեղյակ եղավ Հայաստանի Հանրապետության կողմից տրված հաղորդագրությանը։ Չկա նման դեպք, որ եղելա, թաքցվելա, իմաստ չկա։ Եթե թաքցնենք, այդ մի դեկնը թաքցնենք։ Նարեկ Գրիգորյան, Արթուր Ղահրամանյան, Նարեկ Բարսեղյան, Առաջին լրատվական։